Որ կարողանա, որտեղ չկա հարմար գումար աշխատանքի, պարտքերները շատ, մի րոպե, հասուն տղայա պետք է աշխատի իր տունը պահի, հա, հետիքա, մի րոպե, արա փաշ, ուտեղի պահնակ է, մաստու դերակալ, ի՞նչ ընդե, ես ուտե, շորտ, հա, Որպես պետություն դու պատասխանի կողնելու բազմազավակ մորը։ Եսա որոշում կկասնեմ ձեր բոլոր երեխաներին։ Ապայման, ինձ երեխեքի թողեք դա սիրակությամբ ես քանի տարեկան է։ 15 տարեկան է, երկրորդը 17 տարեկան է, 18-ը բանակ գնաց աղջիկս ես է պետք արդեն աշխատանքի։ Հեսա կառավար, մենք նպաստի համակարգը փոխում ենք եւ բոլոր երեխաներին միջև 18 տարեկան օգնություն ենք տալու։ Իսկ նա ով հասուն է, մի րոպե, հա, հասուն մարդիկ պետք է գնան աշխատեն, աշխատանքով իրանց բարձակը բանան։ Ապրի, բայց բախ գնի շատ, այդոս բավարար շինարար, վերանորոգման հասուն, հասուն ենք։ Ուրեմն եկեք մի բան պայմանավորվենք, հասուն մարդիկ պետք է աշխատեն, աշխատանքով իրանց տունը պահեն։ Բայց վերանորոգման հասուն, գիտեք ինչ, ես էլ եմ 18 տարեկան եղել, իմ ընտանիքին 24 ժամ աշխատել եմ, ինձ էլ եմ պահել իմ ընտանիքի, թող գնա ձեր տանը։ Նիկա աշխատում է, բայց չի բավարարում այդ աշխատանքը։ Ժողովուրդ, մեքենաները մեկ հետ, մեկ սարով։